ամենից ամենը ուշացող աստղեր։ Առանց պատճառ ոչ մեկ չի ուշանում։ Անկանխատեսելի բաներ են լինում, որ պահի տակ չես կարող հաշվարկել։ Օրինակ եթերների դեպքում ես կարող եմ ընդամենը այս ձեռքիս վրա հաշվել, քանի անգամ եմ ուշացել։ Ես իսկապես վատ եմ զգում, երբ որ ես ուշանում եմ ինչ-որ տեղից։ Դգեղ երևույթ է, մարդը քեզ նստած սպասում է։ Եվ դրա պատճառով փորձում եմ չուշանալ, ինչքան որ դա ստացվում է, չգիտեմ։ Ինձ թվում է այս քաղաքում ամենաուշացողը ես եմ, դուք չեք ուշանում։ Ամենից ամենա, կիրակի օրը, ժամը 19:00-ին։